Սիրելի իմ ժողովուրդ, իսկ դուք գիտեք, որ ուռուցքի հիմնական առաջացման պատճառը նաև մարգարինի օգտագործումն է։ Աշխատեք քիչ օգտագործել մարգարին, որովհետև մարգարինը պարունակում է իհարկե շատ վատ նյութեր, որը օրգանիզմի կողմից ոչ միայն չի մարսվում, այլև վատ է անդրադառնում։ Հաճախակի օգտագործում եք էժանագին սնունդ, որը իր մեջ կամ թխվածքներ, որը իր մեջ հնարավոր է, որ պարունակի մարգարին։ Ավելի լավ չի դուք ինքներդ պատրաստեք կամ իհարկե չօգտագործեք, որովհետև ժամանակին մեր պապերն ու տատերը այսքան սննդատեսակներ բազմաթիվ թխվածքների չեն ունեցել։ Դրա համար իրենք առողջ են եղել, որովհետև շաքարը քիչ է օգտագործվել, որովհետև եթե իրենք շաքար էլ են օգտագործել, ապա բնական շաքար, որը կտրտում էին, սենց կոշտ բերում էին տունը և սկսում էին կոտրտել ու և ուտել թեյի հետ թեկուզ։ Սիրելիներս, օգտագործեք ճիշտ սնունդ, չէ՞ որ սինթեզված և վատ սնունդը ուռուցքների թիվը չափից ավելի առաջացնում է ձեր օրգանիզմում։ Ուրեմն ճիշտ սննդակարգ և ճիշտ ապրելաձև, որը հենց ձեզ է պետք, որովհետև չէ՞ որ մենք սիրում ենք մեզ, ուրեմն սիրենք նաև այն սնունդը, որը հնարավոր է, որ շատ այդքան համեղ չլինի, բայց շատ առողջարար լինի։ Օգտագործեք հաճախակի մրգեր և բանջարեղեն, վիտամիններ, որը անհրաժեշտ է ձեր։